Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ հիշեցնել, երկրորդ օրն է Ազգային ժողովը ոչ լեգիտիմ կազմով է գործում, քանի որ տնային կալանքի տակ է մեր գործընկեր Արթուր Սարգսյանը եւ ի վիճակի չի այստեղ ներկա լինել եւ նաեւ որոշ հարցադրումների պատասխանել։ Եւ դրա համար ազատություն բոլոր քաղբանտարկյալներին։ Կոչս Ալխազ Ղազարյանին։ Տիկին Ղազարյան, մի ամիս առաջ նախագիծը արաք, բերիք ընտրական օրենսգիրքը, փոխիկ, որ կես տարուց պակաս Հայաստանում ապրածներին ընտրություններին չեն կարող մասնակցել։ Քանի որ ձեր մոտ շփթփ ստացվում է, ես վերջին 5 տարվա Ազգային ժողովի պատմական թեմաներով բանավեճերը լսելով, կառաջարկեմ մի հատ օրենքի նախագիծ բերել։ Ազգային ժողովի պատգամավորի թեկնածու արգելվում է լինել պատմության ֆակուլտետի շրջանավարտներին։ Պրծնենք այս պատմություններից, պրծնենք այս պատմություններից։ Բայց քանի որ Արձագանք եք տեղի։ Հա, կառաջարկեմ լրագրողներին առաջին հերթին Նիկոլից կպրծնենք ու կպրծնենք։ Բայց քանի որ պարոն Եղոյանն էր այստեղ խոսում, պարոն Եղոյանն էր խոսում, ես հողի վրա մի դեպք պատմեմ։ Գործընկերներից շատերը կհիշեն, մի 3 տարի առաջ բյուջեի նախագծի քննարկումն էր Ազգային ժողովում, որոշեցի սուր ելույթ ունենալ, մի քանի տարվա ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանի ելույթներից հատվածներով սկսի կարդալ։ Ուրիշ բան չեմ արել, մի հատված կար, որը վերաբերում էր խոսքը պադավատապետությանը, թե ոնց էր բմբլահան անում ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը Երևանի քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետը, ինչի պետքա պադավատ ունենա։ Այդ օրը Նիկոլ Փաշինյանը, ի դեպ, սափրվեց, այդ օրն է սափրվել, եւ հաջորդ օրվանից կռիվ տվեց պադավատների դեմ։ Իհարկե, կրճատեցին Պաշտպանության նախարարության աշխատողներին տեղափոխող ավտոբուսները, Ազգային ժողովի աշխատողներին տեղափոխող ավտոբուսները, բայց սենց էլի ամեն օր հաշվետվություն են տալիս, այդ պադավատապետության պատմությունն է։ Քարոզարշավի օրերն է, Վայոց ձոր ենք գնացել, Խաչիկ գյուղի մեր հայրենակիցներից մեկը եկել ասում է. «Պարոն Մանուկյան, փաստորեն ձեր պատճառով է, որ մեր համայնքի սահմանամերձ Խաչիկ գյուղ Նիվան կրճատել են»։ Ասեմ, ինչի՞։ Ասում է, ՔՊԻ-ից եկել են պատգամավորներ, Արման Եղոյանին ասինք, մեր համայնքի սահմանամերձ գյուղի Նիվան կրճատել են, ասել է, Մանուկյան Գեղամն է մեղավոր, որտեւ ինքը Ազգային ժողովի ամբիոնից քննադատել է պադավատապետությունը։ Այսինքն, ես այստեղից ներողություն եմ խնդրում Խաչիկ գյուղի սահմանամերձ իմ համար շատ թանկ ու հարազատ Խաչիկ գյուղի բնակիչներից, որտեւ ես քննադատել եմ պաշտոնյաների էլեկտրամոբիլ, Երևանի քաղաքապետ, տարբեր նախարարների պադավատները, Նիկոլ Փաշինյանի ավտոշարասիւնը, բայց կրճատել են սահմանամերձ Խաչիկ գյուղի պադավատը։ Պարոն Գոռ ջան, Կոնջորյանը, մի արձագանք եք տեղից։ Պարոն Կոնջորյանը այստեղ, բայց լավ կլիներ, որ այստեղ լիներ։ Նայեք, Պարոն Գաբրիելյան, մի արձագանք եք տեղից։ Նայեք, շատ վաստակավոր հին պետական գործիչ կար, Վլադիմիր Մովսիսյան, հանգուցյալ է։ Մի օր կառավարության նիստի ընդմիջմանը նախարարներից մեկը Վլադիմիր Միրանիչի փողկապը շուռ է տալիս, նայում է, լավ ֆիրմա է, ասում է. «Վլադիմիր Միրանիչ, էս ո՞վ է ձեզ կաշառք տվել»։ Կոպիտ բառ է օգտագործում, ասում է. «Այ տղա, ձերը նվեր ա, իմը կաշառք, հա»։ Այսօրվա ամբողջ քննարկումը իրականում, անկեղծ եմ ասում, ես մտքով տեղափոխվում եմ մի 10 տարի առաջ։ Եվ ինչ կկատարվեր։ Հարցը պարոն Կոնջորյանի կինը չի։ Հարցը պարոն Կոնջորյանի եղբայրը որպես ընտանիքի անդամ չի։ Հարցը իշխող խմբակցության ղեկավարի կնոջ բարձր, շատ բարձր պաշտոնի նշանակումն է։ Հարցը ոչ թե պարոն Կոնջորյանի եղբոր հարցն է, այլ հարցը, որովհետև ի վերջո որպես Ազգային ժողովի պատգամավորներ, տարբեր պաշտոնյաներ, նաև մեր կյանքը հանրայնացվել է, դրա համար է, որ, այսպես ասեմ, այն մեր բոլորի նորմալ մարդու կարմիր գիծը ընտանիքի հետ հարաբերություններ չունենալ, որ երբեք չենք անցնում։ Բայց հարցը ինչի եմ ես ասում, այդ ամբողջ սկանդալը այդ Աբովյանի, որ չեմ էլ ուզում իրավական հարցերով անդրադառնամ, այնտեղ հաղորդում են տվել, ուրիշ դեպքում ես պատկերացնում եմ, էլի, ստատուսի համար միանգամից տփել տարել էին, քննչական մարմինները հետաքննություն են իրականացնում, տա Աստված որևէ մեկը անազատության վայրում չհայտնվի։ Բայց մեկ էլ փաստեր են ելնում դուրս։ Փաստեր են ելնում, 60, 70 միլիոն դրամներ շրջանառություն, կանխիկ փող, ժողովուրդ ջան, բայց ում եք ստիպում, որ ՀԴՄ կտրոն քաղաքացիները որ պահանջեն խանութներից։ Բա այն ամենափոքր զանցանքի համար ուր է գործի անցնում ամբողջ պետական համակարգը, իրավապահ համակարգը, եթե մազաչափ անգամ այդ քաղաքացին անհույս, անհուսալի կարգավիճակ ունի քաղաքական առումով։ Խնդիրը սա է, խնդիրը սա է։ Հիմա պարոն Կոնջարյան ասում է, դե հարցումներ արեք, բան արեք։ Լավ, հետաքննություններ են լինում։ Հետքը անցած տարի բազմաթիվ նման սկանդալային նյութեր տպեց բնակարանի ձեռքբերման եւ այլն եւ այլն։ Բայց այն արատավոր արտահայտությունը, որ կար նախկինների մոտ, որ դե թղթերով ամեն ինչ ճիշտ է, նշանակում է ամեն ինչ ճիշտ է։ Բայց որ հետաքննություն կա, մի անգամ Նիկոլ Փաշինյանին այսպես տրցակ եմ տվել հետաքննական նյութերի։ Ես հիշում եմ ինչ նյութեր եմ տվել։ Որևէ մեկի շուրջ արձագանք չկա, չկա, որովհետև բոլոր նյութերը, որ հետաքննական տրվել է, վերաբերվում էր այս կամ այն պետական պաշտոնյային։ Նայեք, խոսք է, չեմ ուզում ամբողջական ասեմ, աշխարհում ասում ամենահեշտ երկու բանը կա, մեկի գրպանի փողը հաշվելն է մեկը։ Գրպանի փող հաշվելու հարցը չի։ Սա ի վերջո այս իշխանության մեջ կարճ ժամանակում 8 տարվա ընթացքում այդ ցոփությունն է, որ կա։ Նայեք, օրերս ահազանգ ենք հնչեցրել, հայտարարություն ենք արել։ Քարոզարշավի, ընտրարշավի ժամանակ նվիրատուներին իրավապահ մարմինները հերթով կանչում են հարցաքննության, որտից այդ փողը, որ նվիրատվություն է կատարել։ Բայց կանչել են հարցաքննության շուրջ 20 բժշկական հաստատության տնօրենի, թե եղբայր ինչպես է եղել, որ երկու աշխատանքային օրվա ընթացքում բոլորը հերթով, երևի չաթ ունեն հիվանդանոցների գլխավոր բժիշկները, ասում են, տղեկ, ՔՊԻ-ին պետք է օգնել։ 20 հիվանդանոցից ավելի երկու օրվա ընթացքում ամեն մեկը կես-կես միլիոն դրամ քաղաքացիական պայմանագրի նվիրատվություն է արել։ Քննչական մարմինները հետաքրքրված կլինեն, քավ լիցի, ինչ եք ասում։ Նայեք, հիմա այս իշխանությունը, որ միշտ հպարտանում է ժողովրդավարությամբ եւ այլն, ես շուրջ 30 տարի լրատվության ոլորտում եմ, այսքան մամուլի խոսքի անարժեքություն ես չեմ տեսել։ Խոսում է մի մարդ, որը եղել է լուրերի տնօրեն, որի երկու օրվա ռեպորտաժի արդյունքում մինիստր են գործից հանել, որովհետև նոր տարվանից երկու օր հետո խմած կրակել էր, թե ծեծել էր էլեկտրոցանցի աշխատողին, որովհետև լույսը կտրած էր եղել։ Բայց այսօր հետաքննական լրատվամիջոցները հրապարակում են ահավոր աղաղակող փաստեր, նույն իշխող կուսակցությանը մարդիկ նվիրատվություն են արել 1 միլիոն դրամ, 1.5 միլիոն դրամ, լրագրողները զանգում են այդ մարդուն, ասում են, դուք իրոք նվիրատվություն առնում եք։ Չէ, պարզում է մի հատ մեծ, ամենամեծ ֆիրմաներից մեկը իր աշխատողների անունով ՔՊԻ-ին նվիրատվություն է անում։ Ձայն բարբարո հանապատի։ Քանի որ պարոն Կոնջերյանը եկավ, պարոն Կոնջերյան, ես պատմաբան չեմ, բայց սիրում եմ ճշմարտությունները։ 24 ժամ առաջ ես ասել եմ հետևյալը. 1919 թվականին օգոստոսի 1-ին խորհրդարանի նիստում, որտեղ ներկա էր Թուրքիայի դեսպանը, Ավետիս Սահակյանը խոսել է մեր իրավունքների մասին, 18 թվին, ներողություն, 19 թվի մայիսի 28-ին արդեն Միացյալ Հայաստան հռչակվեց։ Դուք փոխեցիք իմ խոսքը, թե այդ Ավետիք Սահակյանի 18-ի հունիսի 4-ին Բաթումի պայմանագրով 10,000 քառակուսի կիլոմետր, մեկ տարի հետո Հայաստանի Հանրապետության տարածքը 70,000 քառակուսի կիլոմետրից ավելի է։ Ազատություն մեր քաղբանտարկյալներին։